Ինչ է նշանակում մյուս երեսն էլ տանկ, որ ապտակեն։ Կարծում եմ շատ շատերիդ կհետաքրքի ես հարցի պատասխանը։ Քրիստոս սովորեցնում է այստեղ հեզության ու խոնարհության մասին, բայց երբեք չեր սովորեցնում թույլ լինելու մասին։ Մենք պիտի ուրախadir լինենք, որปիսի մեր մյուս երեսը ապտակի համար տալը չլինի թուլության նշան։ Ոն դեպքի հիշում եք Երբ որ դեր Հիսուսին ապտակեցին, ինքը չասեց մյուսին էլ ապտակեք։ Ինքը ասեց՝ «Ինչ սխալ եմ արել, որ ապտակում եք ինձ»։ Մենք við ի սորենք դեր Հիսուսից։ Այս խոսքերը ինքը ասում էր ցարին, ցարով մի պատասխանեք։ Երբ որ մարտա գալիս է ու քեզ այսպես կոնֆլիկտային իրավիճակ ਆ բերում, մի ասա՝ «Արի դեկրվենք, դարի տեսնենք ով է ուժեղ» հավատացյալը իրավունք չունի ասելու։ Հավատացյալը պիտի պատրաստ լինի խաղաղության, եթե լինի ընտանիքում, լինի հարևանության մեջ լինի աշխատավայրում, մարդիկ կան, ովքեր կոնֆլիկտային են։ Եվ Տեր Հիսուսը սովորեցնում է, որ դու խաղաղություն պիտի անես։ Եթե ինքն ես քո Տերը, ապա դու պիտի խաղաղության մարտ լինես։ Եվ եթե այդ խաղաղության գինը կոտուջելն, դու պետք է պատրաստ լինես դուջելու։ Բայց դա չպիտի լինի թ <li>թ <li>դա չպիտի լինի վագից։ դա պիտի լինի գիտակցված։ Եվ գիտեք, երբ որ Տեր Հիսուսին ասացին, մեն կես ապտակում ենք, որովհետև դու կես թակավոր ես հర్చակել, որովհետև դու կես աստուբորդ ես կոչում։ Ինք հայלבես դա դաثارեց, որովհետև իմաստ չունի, որովհետև այդ մարդիկ ճիշտ բաներին ասում այո հենց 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 թակավորերը հենց աստծո որթի է եւ ինքը արդեն չեր ընդիմանում հարվածներին ինքը գրում է ես այս ամalքեն ասում եմ որ ինչպես մի մունջ մաքի որ տանումա մορտվելու ինքը գրում է այդ հարվածները բայց մինչև դա հարցնում եմ քիտի մենք espèce ինչ ասեմ ընկերց հեզություն հակնենք ու ով ուզի գա մեր վրա սրբի իր ոդքերը ու գնա ոչ հավատացելը պիտի լինի ուժեղ տրամաբանական եւ անգամ իր դուժելը պիտի լինի հիմնավորված եւ հստակ ես պատրաստ եմ դուժելու բայց մեր մեջ լինի խաղաղություն այսպես ինքը դիլինի մյուս այտը դեմտալը հարվածին ես չեմ ուզում կուհետ վիճաբանեմ ու իմ նպատակը քեզ հաղթելը չի իմ նպատակը քեզ շահելն է երբեք ու երբեք սա թույլության նշան չպիտի լինի հավատացալի ցիջելը պիտի լինի ստեփանոսիպես որ աղոթում էր ասում էր հայեր խնդրում եմ մեղքի համար ես, է Տեր Հիսուսին երաղոթում։ Հետագրկիր այս հիաց հատվածը Տեր Հիսուսին երաղոթում, ասում է՝, է մեղքի համար է իրանց։ Ինչպես որ Տեր Հիսուսը իրեն խաչողների համար էր աղոթում, tesek չարություն չկա, չարին, չարին չարով չեր պատասխանում։ եւ հասկանում է, որ այս մարդիկ ինձ վնասում են՝ չհասկանալով։ եւ աղոթում է աստծուն, որ ների իդեմ վնասողներին եւ պատրաստ դեր կրելու այդ վնասը ահա էսպիսինա մոտեցումը եւ էսպիսի ուսուցումը տերը փոխանցում